Кристаллайн, Амов Джуж, Патмакан Ахпюриц. Варцун Камельне, Каверка Чкан, Каверк Навели, Варцун Манацин, Ипан Асхарин, Асхара Ханган, Умар Мухсвец, Варцун Амакацин. Шахати, Якир, Пекор Срацир, Варцун Камельне, Каверка Чкан, Зайк Янки, Хашпи Моца, Мапрелу, Мортапашторас, Гинов Зарахац, Եվ մտնած հոգուս փչակները խուլ, ոնց բացել քինդու նվագի առաջ։ Անոններ չտամ, սուրպեմ բոլորն էլ, իմ պխծությունն եմ առավել զգում, ըստի քոսերի մեջ եմ մոլորել, իմ փուչ անցյալն ու գալիքն անխոստում, ինչ որ կրակ կար համով, ինքնաբորբ, աստվածա արև ավանդին հլու, ես այդ կրակի հաճությանը խորդ, ձեր կյանքի հաշվին ոնց եմ ապրելու, հողդ չեմ տեսել, ցավը չեմ կիսել, չեմ դարձել զոհ աղտության համար, ոչ էլ կոչել են շուրթիցս հոսել հեղափոխական հարտակին հարմար, ու որ իմն ես դու, ու որ քոնն եմ ես, չարակամները չեն հասկանալու, բայց պիտի կանգնեն խոնար հարսի պես, կոդեն շանթահար հայացքի դելու, լույս մամիկների պայծառ աչքերին, շվարշ է դառնում ջուրը դառնաղի, դեռ ծավալվում է քողանցքներին, տուր ու դմփոցը դիվային խաղի, ու որ իմն ես դու, ու որ քոնն եմ ես, ու իմ այլունը կես պեղանի, դեռ պիտի փարվի Տիգրան Մեծի պես, զորավոր շունչը, մայր Հայաստանի։